Ես 6 հոգի աշխատող ունեմ։ Իսկ այդ դեպքում կփակվեք թե աշխատողներ։ Ես կփակվեմ, որովհետև ես չունեմ այդ շարժ, որ կարողանամ մնացած ծախսերի հետ միասին վճարում ենք հարկեր, արենդա վճար, աշխատավարձ, վճարում են ինկասացիոն ծառայության համար տարին մոտավորապես 600-ից 700 հազար, նայած որ ինկասացիայի հետ են պայմանագիր կնքել 50-ից 60 հազար ամսական վճարը, հակահրդեային համակարգի համար, ապահովագրության վճար, մաներ մուններ անընդհատ վճար, պարտադրումա կենտրոնական բանկս այս ծախսը պետք է արվի, այս ավելամեն ավելանում, հա, այս իրավիճակում դիմակայեցինք, նույնիսկ նախկին իշխանությունների ժամանակ սա 5 կառավարության օրինագիծն է, բայց նույնիսկ 5 կառավարության ժամանակ սա չընդունվեց, այն ժամանակ 2014 թվին կարծեմ 1 միլիոն էին առաջարկել, որ պետտուրքը բարձրանա և գրավատները փոխանակման կետեր, ինչ-ինչ պատճառներով կասեցրեց կառավարությունը այդ հարցը, իսկ հիմա 3 միլիոն, ու նենց թիվ են դրել, որ նույնիսկ 1 միլիոն էլ իջացնեն, դա կատաստրոֆա կլինի։ Հիմա այսօր ազգային ժողովում այդ հարցն է քննարկվելու։ Չէ, ազգային ժողովում այդ հարցը չի քննարկվելու։ Դե մերս ասացին, որ վերջնական կառավարությունը որոշել է առանց մեր հետ քննարկելու, մեր բողոքը նայա, որ դա մեր հետ չի քննարկում, պահանջում ենք վարչապետը մեր հետ հանդիպի, հիմնավորումներ ենք պահանջում, ինչի հիման վրա են 60 անգամ բարձացնում, հիմքեր թող պարզաբան է, մեր իրավունքն է, մենք պայքարում ենք մեր աշխատանքը պահելու համար, պայքարում ենք մեր երկրում արժանապատիվ ապրելու համար, ու ունենք ներդրում մեր երկրում, իրավունք ունենք արժանապատիվ, ամեն դեպքում յուրաքանչյուր քաղաքացի իր երկրում, իր հողի վրա պետք է ապրի եւ արժանապատիվ, եւ ամենակարևորը երջանիկ։ Հետագա քայլերը պետք է հանդիպումներ ունենանք պարլամենտի անդամների հետ, ներկայացնենք խնդիրը, իրանք մեզ լսեն, մենք իրանց լսենք, հա, ու հույսով ենք, որ ողջամիտ եզրակացության կգան, կոնե պարլամենտում օրինագիծը ընդունելուց, հա, հաշվի կնստեն մեր հետ։ Քննարկում եղել է, որ խմբակցության ներկայացուցիչներն են ձեզ ընդունելու։ Հիմա մեր ներկայացուցիչները պետք է հանդիպում ունենան ժամը 11-ին, հա, պատգամավորների հետ, հա, որ պատգամավորները, ճիշտ ասած չգիտեմ, որ հանդիպումը լինի, արդեն մենք ինֆորմացիա կունենանք, ինչ են քննարկել ու լրատվամիջոցներին տեղակ կպահենք։ Մեր դիլերների միությանը մարդու իրավունքների գրասենյակա գնացել, խնդիրը ներկայացրել է, հա, ու հիմա մարդու իրավունքների պաշտպան արձագանքել է, դեռ ոչ, հա, լսել են, գրանցել են, բայց դեռ արձագանք չկա։ Նշեցիք, որ սա 2014-ի նախկին կառավարության նախագիծն է եղել, այո։ Այդ ժամանակ էլ էիք բողոքի ակցիաներ կազմակերպում, որպեսի նախագծի ընդունումը արգելափակվի, ասեց։ Բողոքի ակցիա չի եղել, բայց ես ինքս անձամբ վարչապետին, հա, Հովիկ Աբրամյանն էր կարծեմ, նամակ եմ ուղարկել, մեկ էլ հանրապետական կուսակցության խմբակցությանը, հա, խմբակցության ղեկավարին, հա, ու հետո արձագանք չեղավ, իմացանք, որ այդ պրոյեկտը հանել են օրակարգից, հա, ու տենց մնաց։ Իսկ ինչ պատճառով են հանել, չեն ասում։ Չէ, չենք իմանում, ինֆորմացիա չունենք, տենց մենք նամակ ուղարկեցինք, հետո իմացանք, որ օրակարգից հանվել է, թե ինչ քննարկումներ ա եղել, ինֆորմացիա չունենք այն ժամ։ Ընդհանրապես խոսակցություն կա, ես 24 տարի այս ոլորտում եմ, 2005 թվականից անընդհատ տենց ոչ պաշտոնական, հա, խոսակցություններ կան, որ փոխանակման կետերը պետք է փակվեն, որովհետև դա գլխացավանք է կենտրոնական բանկի համար, հա, դե ես կարծում եմ, որ դա հիմնավորում չէ, էլի, որ այսինքն սա մի հատ փոքր ծառայություն է, որ մատուցվում է, դրա հետ մեկտեղ վճարվում են հարկեր, աշխատատեղեր, հա, ու բոլոր փոխանակման կետերի ու գրավատները աշխատում են կանխիկ գումարով,
Եթե սա հաստատվի, հա, կոնկրետ ես, այնտեղ խոսակցություններ կան մեր գոհեկաների մեջ, որոնք իրենց կանխիկ գումարը կվերցնեն եւ կհեռանան հանրապետությունից, ներդրում կանեն ավելի հարմար պայմաններով, պայմաններ ունեցող բիզնեսի զարգացման համար ուրիշ երկրներում, կոնկրետ ես գնալու եմ։ Ձեր կարծիքով սա արվում է հատուկ հենց փոխանակման կետերը փակելու համար։ Այո, սա հատուկ, դա հենց թիվ է սահմանված, հաշվարկված է, կենտրոնական բանկը քաչ տեղյակ կա, փոխանակման կետերը ստվեր ունեն, ինչքան ունեն, ինչ եկամուտներ ունեն, որտեւ մենք շաբաթական հաշվետվություն ենք ներկայացնում կենտրոնական բանկին, համ երևում է մեր շարժը, հա, համ էլ երևում է եկամուտները։ Այսինքն ձեր գործնեության մեջ ընդհանուր փոխանակման կետերի ստվեր չկա։ Ոչ, որովհետև նենց վերահսկողությունա կենտրոնական բանկի կողմից, որ եթե անդորագիր չտալու համար փոխանակման կետը 4 կենտրոնական բանկը օտուգանմա 4 միլիոն, հա, մի տարվա ընթացքում 2 յուրաքանչյուր խախտում 10-րդ կանոնակարգի օտուգանվումա 2 միլիոն կամ միջև մի տարի կասեցում, ասենք որ փոխանակման կետը ստվերային գործունեություն կիրականացնի, 180 օրվա տեսաձայնագրություն ձայնագրություն ունենք, որ բանկ կենտրոնական բանկ ուզենա կարա պահանջի, մենք ներկայացնում ենք, իրանք նայում են ու ամեն ինչը երևում է, ոնց կարա ստվեր ունենա։ Այսինքն այնքան կարևորել են, հա, այս ոլորտը, որ նույնիսկ, ասենք, եթե սովորական խանութ առաջի անգամ դու գանվում 150,000 դրամ, հա, կտրոն չտալու համար, մենք միանգամից դու գանվում ենք 4 միլիոն։ Այսինքն ոչ տրամաբանություն չկա արդեն ստվեր ունենալու, կամ ինչ ստվեր, ոնց պետք է, ինչ պետք անենք, որ ստվեր ունենանք։ Իրանք քաչ տեղյակ են, որ ով ոնց է աշխատում։ Դրա համար մեզ հիմնավորում է պետք, որտեղից են այս թվերը, եզրակացությունները, ինչ են ներկայացրել, ոնց են համոզել կառավարությունը, որ կառավարությունը եկել է, ինչ միտում կա էլի սրատակու։ Ո՞վ է համոզել ձեր կարծիքով կենտրոնական։ Հա, այսինքն նենց հիմնավորումներ է վերել, որ կառավարությունը փաստորեն համաձայնվել է, էլի, որ այդ 360 անգամ բարձրացնի, ինչ խելամիտ է։ Տեսեք, կենտրոնական բանկում հիմնականում փոփոխություններ չեն եղել կադրային։ Այ ինչու չկարողացավ նախկին կառավարությունը համոզել կենտրոնական բանկը եւ կարողացավ նոր կառավարությունը համոզել։ Դես չեմ կարա, տենց մաներ, բաներ, այտոյս մաներ չէ, դա ավելի գլոբալ հարցեր են, հա, սովորական որպես քաղաքացի չեմ կարող տենց ինֆորմացիա ունենալ, որ կարողանամ դա հիմնավոր ձեզ պատասխան տամ, ու ինչ էի ուզում նաև նշել, որ ունիվերսալ վարկային կազմակերպությունների պետ տուրքը բարձրանումա 6 անգամ, բանկերինը 5 միլիոնից դառնումա 7 միլիոն, բանկեր ունեն 25 գործառույթից ավել գործառույթ, փոխանակման կետերը եւ գրավատները 1 գործառույթ են իրականացնում, նույնը վարկային կազմակերպությունները, այսինքն սա անհամաչափ, հա, մոտեցում է, այսինքն բերում են մենաշնորի, այսինքն շուկան օրենքով, այսինքն օրենք են ընդունում, որը ավտոմատ վերում է շուկայի մենաշնորի, այսինքն արժութային ֆինանսական շուկայի մենաշնորի, ուրիշ ստեղ տրամաբանություն չկա, ասենք էլեմենտար է, էլի։ Իսկով է դառնալու այդ մենաշնորը բանկերը եւ ունիվերսալ վարկային կազմ, շատ հանգիստ բոլոր սա սուպերմարկետների փոխանակման կետերը ունիվերսալ վարկային կազմակերպությունների տակ են աշխատում, եւ բոլոր քաղաքացիները քաչ տեղյակ են, ինչ հոսք կա, հերթի տակ աշխատում են, հա, մեր նման մանր մունր փոխանակման կետերն էլ մի ձևի գոյատևում են, ամեն մեկս ոնց որ երկար տարիներ աշխատում ենք, եթե հիմա ինչ որ մեկը ուզենա փոխանակման կետ բացի, 10-րդ կանոնակարգը նենց են ընդունել կենտրոնական բանկը, հնարավորություն չկա, այսինքն արդեն ոլորտը փոքրացրել են, հա, չես կարող բացել, կամ եթե ոչ կոմպիտենտ լինես, հա, այս բիզնեսում չես կարող աշխատացնել, որտեղ մրցակցությունը կատաստրոֆիկ է։